Պարոն փոխքաղաքապետ, նորից հիշեցնեմ, որ շինհրապարակներում տեղադրված շուրջ 194 կայաններից ստացվող եւ այստեղ զեկուցվող տվյալները չեն չափում ֆոնային աղտոտվածությունը օդի, այլ տեղադրված են հենց աղտոտման աղբյուրի մոտ եւ ներկայացնում են աղտոտման աղբյուրից ստացված տվյալները, որոնց համաձայն PM2.5-ի համար օդի որակի ինդեքսի միջինացված արժեքը մայիս ամսին կազմել է 50, իսկ PM10-ի համար կազմել է 10։ Նախորդ տարվա միևնույն ժամանակահատվածի համար PM2.5-ը կազմել է 70, իսկ PM10-ը 17։ Շնորհակալություն։ Իսկ եթե ավելի հասկանալի լեզվով ասեք, տիկին Հայկազյան, որ այսինքն հանրության համար էլ, ովքեր որ PM-ները չգիտեն ինչի մասին, այսինքն հիմա լավ է, թե վատ է։ Այս միջակայքերը գտնվում են լավ տիրույթում, եթե բաշխվածությունը վերցնում ենք առողջապահության միջազգային կազմակերպության բաշխվածությամբ տրված ինդեքսներով, ապա սրանք լավ միջակայքերն են եւ այս իրավիճակը մենք վստահորեն ունենալու ենք մինչեւ նոյեմբեր, մինչեւ որ մեր մթնոլորտային ստորին շերտը սկսի իջնել։ Այո։ Շատ լավ, շնորհակալություն։